Աշոտ Կոշկակարյան, համահայկական ազգային համաձայնություն. Նախև առաջ կուզեի ասել, որ ինչ-որ ներկայացվեց իրավիճակը, շատ թույլ ներկայացված էր, այսինքն մեղմ ներկայացված էր, բոլորս դրա մասին գիտեինք. Հարցերս հետևյալն են. Փառքասը դուք գոնա երկու լրատվամիջոցում եք, որով որ կարողանում եք ելույթ ունենաք. Ազգային ուժերը այդ հնարավորությունն էլ չունեն. Հարց համար մեկ, պատերազմում մեզ համար ավարտված չի, առնվազն գոնա ազգային ուժերի համար. Ընդունված դավադիր, ուրեմն համաձայնությունը դա որպես, մենք գիտում ենք որպես ժամանակավոր հրադադար, մենք այսօր պատերազմի մեջ ենք և հարցերը կխնդրեի բոլորը մի քիչ ավելի սուրտ այն ու արդիական. Ինչպես եք տեսնում, մեզ համար 17 կուսակցությունները և այլ և այլ են, դրանք նույն ծրագիրը շարունակող են։ Ինչպես եք դիտում այսօր ավգյան ախորները մաքրելուց հետո, ինչ ուժեր պետք է ներգրավվեն նաև ժամանակավոր կառավարության կազմում։ Եվ ինչի ոչ, որ ազգային ուժերից մեկը ներկայացվի ձեր կողմից, որտեղ և նշանակելը, և հանելը շատ ավելի հեշտ կլինի։ Տեսնում եք դուք դա թե ոչ։ Շնորհակալ եմ, նախուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք ոչ մի ԶԼՄ չունենք, ոչ մի։ Եվ որ ես ասում էի, որ բաց… Ասեցի, երկուսը թույլ են տալիս խոսել։ Հա, տենց կարելի ասել, անջատեք, որ ստեղ միանա էլի, որ ավարտում եք անջ։ Տեսեք, ես ուզում եմ ասել է տեվյալ ժողովուրդ, հիմա երկիրը խորը պառակտված երկիր է, մեր հասարակությունը խորը պառակտված հասարակություն, այս պահին, և շատ ծանր վիճակում ենք գտնվում, եթե մենք շարունակենք խոսել այս տեքստերով, որ ավգյան ախորները գալիս ենք մաքրենք, գալիս ենք այս ինչին դուշ շպրտենք, գալիս ենք այն ինչին չգիտեմ ինչ անենք, մեր միասնությունը չի ստացվելու, մենք բախվելու ենք իրար։ Հաջորդ հանգամանք, ինչ է նշանակում ազգային ուժեր։ Ինձ համար Հայաստանի բոլոր ուժերը ազգային ուժեր են, քանի դեռ համապատասխան ընթացակարգերով չի ապացուցվել, որ որևէ ուժ ծառայում է ճնամուն և հետևաբար չկա հարուցված քերական գործ, ու պետք է այդ մարդը դատվի և այդ ուժի ներկայացնել։ Մնացած բոլոր ուժերը, ազգային ուժերը կարող են բոլորին գրկել, այս ձևով ասեմ։ Այսինքն ես մենք այդ գծի մեջ չենք, դուք կարող այդ կոնսենսուսային կառավարությունից կարող են լինել բոլոր ուժերից մարդիկ, միանշանակ։ Խոսքը գնալու է մարդկանց մասին, ովքեր իրենց ոլորտներում հաջողություն բերող մարդիկ, այսինքն մարդը իր ոլորտում հաջողակա, ինքը իր ոլորտի առաջիններից է, ինքը իր ոլորտի առաջատարներից է, հետևաբար այդ մարդը կարող է քննարկվել, կլինի կառավարությունում, թե չի լինի կառավարությունում։ Եվ այս առումով նաև պատերազմը ավարտված է, թե ավարտված չի։ Ուզում եմ ասել հետևյալը, մենք ունենք փաստաթուղթ, որով պատերազմը դադարել է։ Եվ այդ փաստաթղթի միակ դրական կողմը դա է, որ պատերազմը դադարել է, այս պահին չենք կրակում իրար վրա, չենք սպանում իրար։ Մնացած բոլոր հանգամանքները որևէ մեկի սրտով չի, ես չգիտեմ մեկին հայ մի մարդու, որ բավարարված է այդ փաստաթղթից, և նաև հետևաբար ուզում եմ ասել, որ պատերազմի հետ կապված հիմա մենք պետք է նաև մեր հռետորաբանությունն էլ շատ զգույշ կազմակերպենք, հա։ Այսինքն մենք հենց հիմա ստորագրել ենք փաստաթուղթ, որով որ համաձայնել ենք այն ինչ-որը, որ մեզ ասվել է։ Մենք մեր տեղ, մեր կողմից բան չենք դրա մեջ գրել։ Մեզ տվել են փաստաթուղթ, ասենք ստորագրեք սա և մենք ստորագրել։ Հիմա դա ինձ հետո շարունակել խոսալ նոր պատերազմի մասին, ես կարծում եմ հիմա այս պահին այդքան էլ տեղին չէ։ Իսկ խաղաղության պատրաստվելուց ի՞նչ է պետք լինել։ Հզորանալ և պատրաստ լինել նոր պատերազմների, բայց խաղաղությանը ո՞նց ես պատրաստվում։ Հզոր ես լինում, եթե հզոր չես, դու անդհատ կարող ունես պատերազմների մեջ։ Շատ են հարցերի համար հերթագրվողները, կներեք, ունե 60-ից ավել ելույթներ ունենք դեռ։